Կերկան եւ ես դա նշեցի, որի համար ես կարծում ես ինչ որ պետք էր արդեն հիշեցրեցի։ Արմենուհի Գյուրեղյան։ Պարոն Սիմոնյան, ոմանք թիրախավորում են Facebook-ում, ոմանք ուղիղ թքում են երեշին, այնպես որ Տիկին Ժաննա Անդրեասյան, ձեր ներկայացրած նախագծի հոդված 29-ում, ուրեմն հոդված 29-ը վերաբերվում է ՄՀ տնօրենի լիազորություններին եւ նրանց դադարեցմանը, եւ գրվում է, որ պետական ՄՀ տնօրենի լիազորությունները դադարեցվում է խորհրդի որոշման հիման վրա, եթե իր գործառույթներն իրականացնելիս ՄՀ-ին նրա մեղքով հասցվել է վնաս, որի գումարը գերազանցում է ՄՀ-ին սեփականության իրավունքով պատկանող գույքի արժեքի 1%-ը։ Ես ուզում եմ հասկանալ, որտեղից է եկել այդ 1%-ը, եթե ինչու չենք նաև համեմատում այդ վնասը աշխատավարձի ֆոնդի վրա, եւ արդյոք պետք է բավարարվել այդ մեծ գումարի սխալ վնասի պատճառի դեպքում նրան միայն աշխատանքից ազատելով, այլ ոչ թե նաև պատասխանատվության ենթարկելու պահանջով։ Տիկին Անդրեասյան, Տիկին Անդրեասյան, մի վարկյան, Տիկին Գյուրեղյան, ես ի տարբերություն ոմանց իմ սխալը ընդունել և ներողություն եմ խնդրել վիրավորանքին ի պատասխան արված սխալ արարքի, և կոչեմանում մնացած բոլոր այն մարդկանց, ովքեր սխալ են գործում, չզլանալ, նույնպես ներողություն խնդրել, և խնդրում եմ այլևս այդ օրինակը չհիշեցնել, որտեվ այնքան բան կհիշացնեմ, որ կարողա չհերիքի 109 թե 112 տարեկան պատմության ձեր կուսակցության մասին։ Խնդրեմ, Տիկին Անդրեասյան, պատասխանեք։ Լավ է, որ կուսակցությունով եք բան անում, պահակվում։ Իսկ թե ես փոքր եմ, թե փոքր չեմ, ժողովուրդը որոշել է, թե ով է փոքր հիմա այստեղ, ով է փոքր և ով է մեծ։ Իսկ տեղից խնդրում եմ չխոսել և լռել։ Շնորհակալություն։ Տիկին Գյուրեղյան, այն կարգավորումները, որ դրանք դրված են, կոնկրետ այդ ուրեմն հոդվածի ներքո, լիազորությունների դատ